ես 2013 թվականից արդեն 12 տարի է, ինչ մենակ եմ ապրում։ Դու երբ որ դպրոցում ես, մեծ ընտանիքում ես ապրում, այդ հմտությունները տղամարդկանց չեն սովորեցնում։ Շատ պարզ հմտություններ՝ լվացք անալ, հաց սարքել, ափսե լվանալ, մաքրություն անել տանը եւ այլն։ Ոչ մի ավանդական հայկական ընտանիքում տղամարդուն այդ տղային այդ բաները չեն սովորեցնում։ Հետո մեկ է դու գալիս ես, մենակ ես սկսում մնալ, առաջին հայացքից երբեք ուշադրություն չարժանացած այդ բաների կարևորություն հասկանալ, մեկ էլ հոп բացահայտում ես, որ պարզում է, որ այդ գործը շատ աշխատատար, շատ ժամանակատար եւ շատ բարդ գործ է։ Շատ աղոտ եմ հիշում, որ չգիտեմ, պապիկս կամ մայրս այդպես իրենց զգացմունքները ցույց տված լինեն ընտանիքում եւ ես կարողանամ այդպես նույնականացնել, որ այ այստեղ կար զայրույթ, այստեղ կար, չգիտեմ, սեր, այստեղ կար հիասթափություն կամ ինչ-որ մի բան, որովհետեւ դա ընդունված նորմ չէր։ Ու երբ որ դու ցույց ես տալիս քո զգացմունքները, կարծես թե իրանք էլ են սկսում հասկանալ, որ կարող են դա անել։